Բարև ձեզ, բարեկալուստի մալիկ, այս տեսանյութի ընթացքում միասին սովորելու ենք լեհերենի ամենից կիրառվող բառերն ու արտահայտությունները։ Սկսեցինք։ Եվ այսպես, ողջույն, չեշչ, չեշչ, ողջույն, բարի օր, ջեյն դոբրե, ջեյն դոբրե։ Իհարկե լեհերը որոշ դեպքերում ասում են նաև ջեյն դոբրե, կախված նաև ակցենտից ու թե որ տեղանքում եք, բայց հիմնականում ջեյն դոբրե։ Ինչպես ես, սոսուի հաճ, Ցո սուի հաճ, ցո սուի հաճ։ Մի անգամից ասեմ, որ պաշտոնական ձևը այսօր չենք սովորելու, որովհետև պաշտոնական ձևի դեպքում փոխվում է ամեն ինչ, ավելանում է պան, պանի եւ այլն ու փոխվում է։ Սովորում ենք ձեր հասակիցների հետ շփվելու ձևերը։ Իհարկե այստեղ մի քիչ է լավ բան, պետք է հարցնեք, էլի կարող ենք անցնել դուի թե ոչ։ Դու եւ շփվելու դեպքում եք այս ձևերը կիրառում, ցո սուի հաճ։ Եթե լավ ասեմ, եթե տղամարդու հետ եք խոսում, ասում եք ցա ու պանա սուի հաճ, ալբո եթե կինա ցա ու պանի սուի հաճ, ցա ու պանի սուի հաճ, ցա ու պանա սուի հաճ։ Լավ եմ, դոբժե, շիստկո դոբժե, բայց լեհերը հիմնականում չեն ասում լավ եմ, ու սկսում են պատմել ոնց են, ինչ խնդիրներ ունեն, բողոքում են շատ, ես էլ եմ սիրում բողոքել, ու չասել, որ լավ եմ, այլ սկսել կյանքս պատմել, այդ դրա համար ես երկրին զահավոր դուր ա գալիս։ Հիմնականում ասում են Nic nowego, а як завше, як завше. Իհարկե այլ ձևեր են ասում, բայց ես պարզ բաները սովորեք հերիքա։ Ողջույնի մյուս ոչ պաշտոնական ձևը շեմա, շեմա կամ շեմկա, բայց այդ ավելի շատ է շատ ջահելների մեջ ա կամ շատ մտերիմների մեջ ա այդ ձևերը կիրառվում։ Անունըդ ինչ է? Як маш на імя? Як маш на імя? Անունըդ ինչ է? Мам на імя Ռազմիկ. Мам на імя Ռազմիկ. Իմ անունը Ռազմիկ է։ Մյուս տարբերակը, որը շատ կարևոր է, եթե որ ամբողջական անուն եք ուզում իմանալ, Як ше називаш? Називамше Ռազմիկ Մարտիրոսյան. Այս դեպքում արդեն ասում եք անուն ու ազգանունը իրար հետ։ Նազվամշե Ռազմիկ Մարտիրոսյան։ Քանի տարեկան ես? Իլեմաշլատ։ Мам չջեշչի դվա լատանամ շկուատ։ Ուղղակի այստեղ արդեն լատի տարիքը ասելու դեպքում, թվերի դեպքում վերջավորությունները տարբեր են, դա մի հատ առանձին թեմա է, ձեր տարիքը նայեք, մտեք, նայեք թե այդ թվի հետ ինչ է կիրառվում։ Այս մասին վիդեո չեմ անի, լուրջ, որովհետև շատ ծավալուն ու երկար թեմա է։ Սկոնդ եստեշ, որտեղից ես? Ես եմ Զարմենիի, ես Հայաստանից եմ։ Ջեմ եշկաշ, Մեշկան Վերևանյո, որտեղ ես ապրում, ապրում եմ Երևանում։ Հաջողություն, դո վիձենյա, եթե ոչ պաշտոնական է, կարող եք ասել նաև դո զոբաչենյա, կամ չեշչ։ Համ բարևելություն կասում չես, ողջույնա չես, համ էլ հաջողնա չես։ Այսքան է տեսանյութի ընթացքում, հուսով եմ այն օգտակար եղավ ձեզ համար։ Բաժանորդագրվեք իմ ալիքին ու մի մոռացեք լայքել իմ տեսանյութերը։ Ես գտնվում եմ իմ համալսարանի գրադարանի առջև, մյուս կողմում իմ ֆակուլտետն է, իմ հետևում էլ դե Օդրագետ, այնտեղ Մուզեում Նարոդովի, ես էլ Ուժոն Գոևուցկին, որտեղ մարդիկ դիմում են օտարերկրացիները իրենց փաստաթղթերի համար։ Այս գրադարանի շենքը շատ եմ սիրում, մե հրաշքա, ու առհասարակ այս հատվածը Մոստ Գրունվալդսկինա, սա Մոստ Գրունվալդսկինա, ու սենց այս սուրտի պայքը իմ ամենասիրելի հատվածն է։ Լեհերեն իրականում բավականին բարդ լեզու է, նմանություններ բնականաբար կան ռուսերենին, որտեղ սլավոնական է, բայց ինչքան խորանում ես, այդքան տարբերությունները շատանում են, որովհետև շատ բարդ է նաև քերականությունը լեհերենի, վերջավորությունները, որտեղ տարբեր թվեր ունեն իրանց անվանումները, իրանց վերջավորությունները, առհասարակ թվականները լեհերենում ամենադժվար բաներից են, դժվարը նաև ասպեկտները, դժվարը նաև վերջավորությունները բոլոր հիշել, որ դեպքերում ինչ ոնց, սկզբնական շրջանում հեշտ է լեհերեն սովորելը, ու ամեկ A2-ս նույնիս, բայց հենց ուզում ես արդեն B1, B2 կամ ավելի խորանալ, հասկանում ես, որ ինչքան բարդ լեզու է, լուրջ, շատ բարդ լեզու է, բայց սկզբնական շրջանի համար այսքան արտահայտություններն էլ իմանաք, կկարողանաք մի թեթև հաղորդակցվել։ Շնորհակալություն, ջենկուե, շնորհակալություն, ջենկուե, ու այդ նան ռնգայնա, ջենկուե, չեք ասում ջենկուե, նյեմ ազացո, խնդրեմ նա, էլի, նյեմ ազացո,
Եվ ամենակարևորը խնդրում եմ կամ խնդրեմ շեպրաշամ։